ներկայացրեցինք Արցախի նկատմամբ Ադրբեջանի այսպես հայատյաց ագրեսիվ հանցագործ քաղաքականության արդյունքը, որ իրենք Արցախը հայաթափեցին եւ էթնիկ զտումների բռնի տեղահանման միջոցով հանցագործություն է իրականացվել ցեղասպանություն Արցախի ժողովրդի նկատմամբ եւ այսօր այն ստեղծված իրավիճակի վերաբերյալ, որը որ կա այսօր Հայաստանում Արցախի ժողովրդի նկատմամբ, տեղահանվածների նկատմամբ, փախստականների նկատմամբ եւ իհարկե նաեւ խոսակցություն գնաց Հայաստանում տիրող ժողովրդավարության, իրավունքի գերակայության եւ այն մոտեցումների, որ այսօր Հայաստանի Հանրապետության իշխանությունները իրականացնում են ընդհանուր առմամբ ժողովրդավարության անվան տակ ժողովրդավարական իրավիճակի դեմ իրենց կատարված քայլերով. Ներկայացվեց եւ դատական համակարգում տեղի ունեցող իրականությունը, տեղի ունեցող զարգացումները եւ նաեւ թերացումները, բաստողումները, այլընտրանքային եւ նաեւ տարբեր հանձնաժողովների զավթվան ուղղությամբ կատարվող քայլերը Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից, խաղաղ հավաքներում իրականացվող այսպես անօրինական գործողությունները խաղաղ բնակության նկատմամբ, այսինքն ժողովրդավարություն, իրավունքի գերակայություն այդ հատվածում տեղ ունեցող բոլոր խնդիրները Հայաստանում։ Իրենք լսում են օրինակ, որ այս իշխանության օրերին ունենք առաջին կին քաղ բանտարկյալը, անչափահաս երեխաներ են այսպես կալանավորում հավաքների մասնակցելու համար, արձագանքը ինչպիսին է ժողովրդավար երկրների, ժողովրդավար ներկայացուցիչները։ Ընդհանուր առմամբ մենք գնահատում ենք, որ ընդդիմության ներկայացուցիչների հետ այսպիսի հանդիպումները տեղի ունենում ԵԽ համազեկուցողների կողմից, որովհետև այլընտրանքային տեսակետը եւ ընդդիմության տեսակետը շատ կարեւոր է իրավիճակը գնահատելու համար։ Իհարկե իրենք էլ խորքում հասկանում են եւ որոշ դեպքերում էլ նաեւ ասենք զարմացած են այն իրողության, այն քայլերի, որ այսօր իշխանությունները կատարում են։ Այսինքն զարմանքը արձանագրում է։ Այո, իհարկե։ Հա։ Եվ Արցախի վերաբերյալ ըստեյության իրենք արդեն հայտարարություն արել էին նիստի ժամանակ։ Ոնց են պատկերացնում հետագան, ինչ են ասում քննարկումների արդյունքում, ինչ եք պարզել։ Հիմա արդեն խոսում են արցախցիների գույքը, ադրբեջանցիները նույնիսկ ասում են վաճառք են դրել այդտեղ ունեցված։ Տեսեք, մենք ներկայացրեցինք մեր տեսակետը եւ անձամբ նաեւ ես խոսեցի դրա մասին, որ հակամարտությունը վերջացած չէ, հակամարտությունը փակված չէ եւ Արցախի խնդիրը ավելի է խորացել, որտեղ Ադրբեջանի կողմից իրականացված հանցագործ քաղաքականությունը բերել է ցեղասպանության հայաթափմամբ եւ այս իրականության մեջ, որպեսզի Արցախի սուբյեկտայնությունը, իսկ Արցախը սուբյեկտայնություն ձեռք է բերել օրինական ճանապարհով խորհրդային միության փլուզման արդյունքում խորհրդային միության օրենքների համաձայն։ Պետք է շարունակվի, շարունակությունը դա համապատասխան միջազգային ձևաչափով գոյություն ունեցող բանակցային գործընթացն է եւ այդ բանակցային գործընթացը այսօր այլընտրանք չունի եւ կարծում եմ, որ բոլորի ջանքերը եւ նաեւ Հայաստանի Հանրապետության իշխանությունների ջանքերը պետք է ուղղված լինեն դրան։ Մենք չենք տեսնում, վտանգավոր է այս պահի համար, գիտեք, ժամանակը կորցնելը, այսինքն ուշանալը, ցանկացած ուշացում կարող է հետագայում շատ վատ անդրադառնալ։ Դրա համար Արցախի սուբյեկտանության պահպանման ուղղությամբ ջանքեր պետք է գործադրվեն բոլորի կողմից։